Հայաստանը գազի դիմաց սկսել է ռուբլիով վճարել։ Օրեր առաջ հայտարարել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը ռուսական RBK-ի հետ զրույցում։ Մինչ Վահան Քերոբյանի հայտարարությունը դարձավ քննարկումների պատճառ, տնտեսագետները շտապեցին հստակեցնել իրավիճակը։ Ըստ վերջին որոշման, Հայաստանը 1000 խորանարդ մետր գազի դիմաց շարունակում է $165 չափով գումար վճարել, բայց ռուբլիով։ Հատկապես սկզբնական էտապում դա որևէ կերպ գազի սակագնի վրա անդրադառնալ չի կարող, բայց եթե տևական ժամանակ օրինակ ռուսական ռուբլու փոխարժեքը սկսի կայունանալ եւ արդեն իսկ հասկանալի դառնա, որ այդ ռուբլով վճարումները որոշակի կերպով դրամական արտահայտությամբ փոքրանում են, ապա դա կարող է իր անդրադարձը ունենալ վերջնական սպառողների տեսանկյունից սակագնի վրա։ Տնտեսագետ Կարլեն Խաչատրյանի խոսքով ԵԱՏՄ-ի շրջանակներում առևտրաշրջանառությունը ռուբլիով իրականացնելը կարող է մեղմել տարածաշրջանում կախվածությունը դոլարից, դրա հետ է կապված նաև վերջին օրերին դոլարի արժեզրկումը։ Մեծ հաշվով սա տարածաշրջանի ֆինանսական ամրապնդման արևմուտքից կախվածության ձերբազատման է մասնակիորեն բերելու։ Հասկանալի է, որ լիարժեքորեն դոլարից երկրները չեն կարող հրաժարվել, եթե օրինակ որոշում կայացվի, որ առևտրի մի մասն էլ օրինակ չինական յուանով է իրականացվելու, դա էլ իր հերթին յուանի հիմքերը կամրապնդի։ Անկախ դոլարից կամ ռուբլիից ներմուծման տեսանկյունից էական նշանակություն ունի հատկապես փոխարժեքի տատանումը, ասում է տնտեսագետը հավելելով. Ռուբլով իրականացվելու դեպքում առևտրաշրջանառությունը, նու գոնե Ռուսաստանի կամ ԵԱՏՄ անդամ երկրների հետ, դա այդ երկրներից ներմուծվող ապրանքների գների տատանողականության եւ ռուսական ռուբլու փոխարժեքի միջև որոշակի կապ կստեղծի, թե դա դրական կլինի, թե բացասական, դժվար է կանխատեսել, ավելի շատ կախված է նրանից, թե նույն փոխարժեքը որ ուղղությամբ կտատանվի։ Ինչպես տեսնում ենք, ռուս-ուկրաինական պատերազմը թողնում է իր բացասական հետևանքները Ռուսաստանի տնտեսության վրա, որն էլ շղթայաբար ազդում է Հայաստանի տնտեսության վրա։ Իսկ որքանով Հայաստանը կարող է ստեղծված իրավիճակից դուրս գալ հնարավորինս շահած։ Արևմուտքից ապրանքների մի մասը, եթե հիմա պատժամիջոցների պատճառով ռուսական շուկա չգնան, այդ բացը հնարավորություն կա լրացնելու։ Ու մեր պարագայում դա առավելապես գյուղ մթերքն է, թվում նաև վերամշակված սննդամթերքը, բայց մեր տնտեսությունը այս պահին իզորու չէ նման մեծ ծավալի արտադրողականության և հետևաբար նաև անխափան ու մեծ քանակներով ապրանքների մատակարարում դեպի ռուսական շուկա չեն կարողանում իրականացնել, հետևաբար սա անշուշտ հնարավորություն է, բայց այդ հնարավորությունից օգտվելու այս պահին բավարար հիմքեր մեր տնտեսությունը ցավոք սրտի չունի։ Այս պարագայում հաջողության հասնելու համար եւս ըստ մասնագետի պետք է պետական աջակցություն, որը սակայն այս պահին դեռ չկա։ Դրա փոխարեն մեր երկրում առկա է չնահանջող գնաճը։ Մեր տնտեսությունում առկա լուրջ գնաճային ֆոնը, այո, մասամբ նաև պայմանավորված է աշխարհակաղակական հանգամանքներով, բայց այդտեղ միայն այդ բաղադրիչը չի, մեր ներքին խնդիրներն էլ կան եւ հետեւաբար դրանց դեմ պայքարի տեսանկյունից շատ կարեւոր է, որպեսզի հատկապես ներքին գործոնները փորձենք չեզոքացնել գնաճի, որովհետեւ արտաքինի վրա առանձնապես ազդելու մեխանիզմներ չունենք։ Այս օրերին նկատելի է նաև Հայաստան այցելող Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների հոսքը զբոսաշրջության և բիզնեսի նպատակով, որն էլ իր դրական հետևանքները կունենա մեր տնտեսության վրա, բայց երբ մենք փորձում ենք այդ հավանական օգուտները համադրել այն կորուստների հետ, որ մենք ունեցանք ու հավանական է, որ առաջիկայում եւս կունենանք արտահանման ծավալների կրճատման իմաստով, Ռուսաստանից եկող տրանսֆերտների ծավալի կրճատման իմաստով եւ այլն, իմ կարծիքով դեռևս դրանք համադրելի չեն, այսինքն վնասները այս պահին ավելի մեծ չափով են գնահատվում ու կանխատեսվում, քան հնարավոր օգուտները։ Աննա Գարեգինյան, Մխիթար Մովսիսյան, Բենքս Նյուզ։